վերջերին դուք երկրորդ անգամ եք իրականացնում բողոքի ակցիա, առաջին անգամ երբ իրականացնում եք, ձեզ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները հրավիրեցին ազգային ժողով, քննարկում տեղի ունեցավ, եկաք եզրահանգման, որ պետք է մենք իմ քայլի հետ ենք հանդիպել, այո, որ պետք է ձեր բողոք ինչ քննարկում եղավ, մենք փոխանցեցինք մեր միակ պահանջը, մցնել հստակություն արտակարգ դրության վերացման ժամկետների շուրջ, որովհետև բիզնեսը խորտակվում է. Այս մարդկանց բիզնեսը ընդհանրապես զրոյացած է կազմակերպման ոլորտի։ Ռեստորանային ոլորտում տիրում է նույնպես անմխիթար վիճակ։ Բոլորը ֆինանսական կորուստներ են կրում եւ մեր միակ պահանջը մցնել հստակություն ժամկետների հետ կապված։ Մենք հանդիպումից հետո որևէ աջակցություն կամ նախաձեռնություն չգնալ ռեստորաններ եւ նախարարի եկեք չանրադառնանք, շատ եմ անդրադարձել, եկեք ակնկալում ենք տնտեսական բլոկի գործողությունների տրամադրում հանրությանը, պետք է մենք հասկանանք կառավարության տնտեսական բլոկը բացի դիմակ կրելուց ինչ որ գործողություններ պլանավորում է թե չէ։ Դեր նախարարը հորդորում է ռեստորաններ եկեք էլի ասեմ նախարարին չանրադառնանք, անդրադառնանք տնտեսական վարչապետը դրան պատասխանելա, որ համակարգված պատասխան պիտի լինի կառավարության կողմից, եւ ես դրան կողմեմ, ճիշտ է, որ կառավարությունը պիտի համակարգված պատասխան տա, այսինքն մենք ուզում ենք լսել կոնկրետ երբ է վերանալու արտակարգ դրությունը եւ տնտեսական ազատականությունը, որովհետեւ տնտեսական ճգնաժամը արդեն հասել է բոլոր մեր այս հավաքվածների ոլորտներին։ Եվ մենք ուզում ենք հասկանանք, երբ է վերացվելու, որպեսզի թույլատրվի։ Եթե կառավարությունից արձագանք չգնի, ինչ են պատասխանելու։ Չգիտեմ, դեռ չենք կոորդինացրել։ Սպասում ենք պատասխանը։ Հիմա որ հորդորում են ծրվել եւ հավաք են դիտարկելու, պատրաստվում ենք արդեն գնալ եւ միայն այստեղ շարունակել։ Ես մենակով եմ, ես ուզում եմ բարձանամ ինքս հանդիպել կառավարության որևէ պատասխանատու ներկայացուցիչի հետ։ Մենք հորդորենք ընկերները կգնան գործերով, եթե ես բարձրանամ եւ հասկանանք ինչ եւ մեր պահանջները լսելի դարձնեմ։ Աջակցության ծրագրերում դուք կընդգրկված եղել եք եւ Աջակցության ծրագրերը այնքան չնչին են եղել, որ դրա մասին ավելորդախոսել։ Շատերը օգտվել են, շատերը չեն օգտվել, շատերը փորձում են օգտվել դեռ անհաջող։ Պարոն Վարդան, ստացվում է, որ ձեր նախորդ հանդիպումից հետո որևէ արձագանք կառավարության ներկայացուցիչ Կառավարության հետ ես չեմ հանդիպել, մենք հանդիպել ենք 2 օր ազգային ժողովում, ոչ մի արձագանք չի եղել, կառավարության ներկայացուցիչները ում հետ են հանդիպել, մենք չգիտենք ցավոք սրտի եւ համապատասխանաբար չգիտենք նաեւ Այն պատասխանատուները, որոնց հետ հանդիպել եք, իրենք որևէ լուծում չառաջացրեցին։ Ոչ, իսկ ում ով գրեն, որ պատասխանատուներն են մասը։ Եկեք խմբակցությունով ասեմ, եղել է 2 խմբակցություն, Իմքայելը եւ ազգը եւ Լուսավոր Հայաստանը։